Ենթադրում եմ, որ Նիկոլ Փաշինյանը վստահ, ինքնավստահ գնում է եկեղեցու, ընդհանրապես Երրորդ Հանրապետության բոլոր քաղաքական ինստիտուտների հետ անտագոնիզմի ռեժիմի, հակադրության ռեժիմի, կամ հրահրում է քաղաքացիական բախումներ ու պատերազմ այն հաստատուն համոզումով, որ դաշտ կբացի գլոբալիստական արևմուտքի, Թուրքիայի և Ադրբեջանի միջամտության համար։ Այլ խոսքով, Նիկոլ Փաշինյանը երկու բան է իր համար ֆիքսել, որ իշխանությունը կարող է պահել միայն քաղաքացիական բախումներ հրահրելով, առաջին, և երկրորդ, որ քաղաքացիական բախումները, որի հրձիգը կդառնա Նիկոլ Փաշինյանը, դաշտ կբացեն, որպեսզի Թուրքիան, Ադրբեջանը իրենց աջակցությունը հայտնեն միջամտելով Հայաստանի իշխանությանը։